ոնց ընկեր իրար հետ և ինչքան ժամանակը հատվածում։ Եվ իմ ձերքս ինչ է եղել։ Անցով մի 10 րոպե իրար հետ գտնվել անցակետում։ Դիմաց անցակետում։ Ձերքս ինչ կար։ Դեզանք չկար հաստա, բայց կո ձերքին միան երկաթի կտուր։ Տորոսյան, դու իմ լավագույն մարտական ընկերներից ես, քեզ հարցնալ ես իրավունք էլ չունեմ, որտեղ ինքդ նաև արդարության մարդիկ ես։ Գագիկի վիրավորվելը, որ եկել անցելը, ասելը անցակետ, Արմենը, Բիլյան Արմենը, ոտեղ կապ ունի։ Ոչ, Արմենը ընդհանրապես կապ չունի Գագիկ Մկրտչյանի վիրավորվելու առաջությամբ։ Շնորհակալություն։ Ու ինչ մնում է արդարության մարդիկ և այլն, ոչ է, արդարության մարդիկ կոչվածը թող էլ։ Թորոս Թորոսյան, ես մի հարց ունեմ ձեզ տալու, դուք եկել եք Ղարաբաղից, չէ, երկար ճանապարհ եք անցել, դուք եկել եք դատարան, որպիսի հարցեր, ինչը պատասխանեք։ Ես պարզաբանման համար միայն Արմեն Իլյանի հարցերին եմ։ Ձեզ ուղորդել են։ Ոչ։ Ես վերջացրեցի, ուղղակի ամբողջ սուսմունքը սուտ է։ Այդ արդեն ձեր ճառում կասեք սուտ է, թե ճիշտ։ Ինչ կերառում եք կատարել, երկու բառով հրապարակեք։ Գրառումը կատարվել է ընդունարանում, երբ որ ուրեմն ընդունանը բերվել ոստիկանության կողմից հիվանդը հրազանային վնասվածքով ըստ հիվանդի խոսքերի։ Գիտակից էր, գանգատները վերքերի շրջան ցավերից, որոնք նա նշել է, կատարված մեր միջոցառումները այդ թվում ցավազրկում, արունահոսության ժամանակավոր դադարեցում, երեկային մուտք, հեղուկներ և նախապատրաստումը, ապա տեղափոխումը վիրահատարան։ Այդ ձեր գրառումն է։ Այո, սա իմ գրառումն է։ Այսինքն կարող ենք եզրակացնել կամ արձանագրել ձեր գրառումից, որ հիվանդը ընդունվելու ծեղելագիտակից ինչ որ ինֆորմացիա է փոխանցել, ասել է, որ հրազանային վիրավորում է ստացել։ Այս ինֆորմացիան փոխանցել, որ այլապես չէ։